մենք շարունակում ենք բարեկամներ մեր հյուրերին ընդունել, շարունակում ենք մեր ծրագիրը եւ իհարկե ունենք իսկապես հրաշալի մի հյուր ու մեծ սիրով եւ մեծ աջակով ուզում ենք ներկայացնել եւ այսպես շումերագետ հնագույն քաղաքակրթությունների հետազոտող Յուրի Սարգսյան, բարև ձեզ։ Հարգանքներ ես։ Բարև ձեզ։ Հարգանքներ ես։ Ինչպե՞ս եք, պարոն Սարգսյան։ Ըստ իրավիճակի նախատոնական դրամադրություն, նախատոնական Երուսեր եւ ժառանգության ծանրություն եւ գալիք հաջողությունների սպասելիք։ Այս չի դրամատրություն է։ Օհ, հրաշալի, հրաշալի խոսք, հրաշալի իմաստուն, այսպես եւ թեթեւ ու նաեւ շատ իմաստուն, այսպես ասած, մեկնարկ մեր հյուրի կողմից։ Ես ուզում եմ նախ եւ առաջ ընդհանրությունները հասկանալ հայկական եւ շումերական մշակույթների մեջ։ Դա նույն մշակույթն է։ Դա նույն մշակույթն է։ Բացարձակապես նույն մշակույթն է։ Դա հայկական մշակույթ է 4-5000 տարվա հնությամբ։ Դա հայկերեն լեզուն է 4-5000 տարվա հնությամբ։ Դա բացարձակ նույն մտածելակերպն է, նույն աշխարհընկալումն է, նույն աշխարհճանաչումն է։ Դա մենք ենք։ Մենք ենք այդ շումերական կոչված ժառանգության, հարստության ժառանգները, տեր ու տիրականը եւ շարունակողը։ Ես կարող եք կիսվել շումերական մշակույթից որևէ պատմությամբ կամ լեգենդով, որ վերաբերվում է Նոր տարվան։ Իրենց մոտ Նոր տարին կոչվում է Ակիտու։ Ակիտու։ Տոնվել է երկու անգամ Կարնանը եւ Աշնանը, որոշ ժամանակահատված ու միջած, նշեմ, որ տարբեր հազարամյակների ընթացքում փոփոխությունները ենթարկվել են այդ տոնակատարությունները, բայց սկզբնական շրջանում, թե Շումերում, թե Բաբելոնում, տոնվել է երկու անգամ, Գառնանը եւ Աշնանը։ Եվ կոչվում է Ակիտու։ Դա շատ հետաքրքիր, միստիկ, միտոնակատարություն է եղել։ Ամեն քաղաք ունեցել է իր գլխավոր հովանավոր աստվածը, ամեն տոնակատարության ժամանակ այդ աստծո գլխավոր, ասենք, արցանը դուրս է բերվել, դուրս է բերել նաեւ ավելի փոքր մյուս քաղաքների աստվածների արցանները եւ կատարվել է մի ամբողջ գեղեցիկ տոնակատարություն՝ պարերով, երգերով, տեսերով եւ այլ եւ այլ եւ այլ։ Նոր տարվա խորհրդի կապված ինչ ավանդույթներ կան, որոնք որ ըստ ձեզ ցավոք սրտի կորցրել են իրենց առարկայական դերնշանակությունը։ Օրինակ, այսօր ձեր սեղանին դրված շամպայնը։ Ահա, ինչու՞։ Ինչ կապ ունի հայկական ամանորը, հայկական ամանորյա սեղանը շամպայն խմիչքի հետ։ Ոչ մի։ Ամանորը նշեք հայոց գինիով, հայկական գինիով, վասն հայոց։ Տոնածարը փորձեք զարդայել մեր հայկական զարդանախշերով։ Առաջի բաժակը բարձրացրեք ձեր նախնյաց կենացը, ձեր տոհմածառի կենացը, ձեր տոհմի կենացը։ Հիշեք, քանի սերունդ կարող եք հիշել։ Հնագույն քաղաքակրթությունների մոտ կա այդպիսի մի ծես, որ նույնիսկ հարսանիքի ժամանակ բարձրացնելով բաժակը եւ մաղթելով նորապսակներին երջանկություն, հաջողություն, տան մեծը պետք է հնչեցներ իր նախնիների բոլոր անունները, ինչ որ հիշողության մեջ մնում է։ Նոր սկսվել տեսակատ հասանյական ծեսը։ Վերադառնանք այդ արմատներին, քանի որ դա մեր հարստությունն է։ Ազգային արժեքներն են միանշանակ։ Դուք ձեզ մաղթել ամենակարևորը առողջություն, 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 իսկ մնացած ամեն ինչ ձեռքբերում է կարծում։ Նաև ցանկանամ իմաստություն։ Ձեր բարեմաղթանքը եւ ձեր խոսքը մեր հեռուստատեսողին։ Իմաստություն եմ ցանկանում իմ ազգին, իմաստություն եւ ազգային արժանապատվություն եւ իր պատմական ժառանգության բերը կրելու ունակություն։ Այս եմ ցանկանում։ Եթե մենք այս ամենը ունեցանք, մեր երեխաների աչքերում լույս ու արև կլինի։ Ճանաչել իմաստություն եւ սխրատ, իմանալ զբանը սանճարոյի։ Այն ցուներ է ստեղծուած բանից իմի տառնել զարդարություն ճշմարիտ եւ ուղղել զիրավունս։ Վասն հայոց։ Վասն հայոց։